Ողջույն, սիրելի հետևորդներ։ Այսօր խոսելու եմ մազաթափության մասին։ Մազաթափությունը շատերին է մտահոգում։ Հաճախ մարդիկ ինքնուրույն վիտամին են խմում, շամպուն են փոխում, տարբեր միջոցներ են ձեռնարկում, բայց անօգուտ, մազաթափությունը չի դադարում։ Մազաթափությունը չի դադարում, որովհետև կարող է պատճառը լինել ներսից։ Եթե մազաթափությունը երկար է տևում, լավ կլինի ստուգել վահանաձև գեղձը, վիտամին B12, ցինկը, վիտամին D-ն, ինսուլինը, հորմոնները։ Հաճախ մազաթափության պատճառ կարող է լինել նաև երկաթը։ Բիոտինը, B7, ամենակարևոր վիտամիններից է մազերի համար, բայց երբեմն միայն դա բավարար չէ։ Մազաթափության դեպքում պետք է հասկանալ պատճառը։ Կարող է լինել ցածր երկաթ, ցածր վիտամին D, հորմոններ, սթրես։ Դրա համար բոլորին նույն վիտամինները խորհուրդ տալ չի կարելի։ Հիշեք, ճիշտ վիտամինը պետք է ճիշտ պահին։